Եթերում Էպիկենտրոնի հիմնական թողարկումն է, ես Էմմա Կարապետյանն եմ, բարի երեկո։ Երևանն ահազանգում է Թշնամու կողմից հնարավոր նոր հարձակման մասին։ Բաքվի հետ անհապաղ բանակցություն սկսելու առաջարկին արձագանքում են խորհրդարանականները։ Նկարագրել ադրբեջանական կողմի վայրագությունները ու հետո ասել մենք գնում ենք խաղության, դա մազոխիզմի ունիկալ դրսևորում է։ Ադրբեջանցիները չեն հեռանում Խարագլխի հենակետից, ռուս խաղաղապահները հավելյալ ուժեր են ներգրավել։ Պետդումայի պատգամավորն առաջարկել է պայթեցնել Ադրբեջանի նավթային ենթակառուցվածքները, արձագանք Կրեմլից։ Ստամբուլյան բանակցություններն ավարտված են, ինչ են քննարկել Կիևն ու Մոսկվան մոտ 3 ժամ։ Հայաստանը քննարկում է գազը ռուբլով գնելու տարբերակը, տնտեսական հետևանքները մեկնաբանում են փորձագետները։ Սա թույլ կտա նվազեցնել դոլարից կամ եվրոից մեր կախվածությունը։ Գյուղատնտեսական նոր տարին 5 խնդիրներով, այգեկում ջրի հարցը դեռ լուծված չէ։ Ոչ մի գիծ սարքաշի։ Ջրային գծերը, որ գալիս է հասնի մեզ, չկա։ Հոսերն ու վատ ասֆալտը վթարների ու մեքենաների խափանման պատճառ, վարորդները հարկերի դիմաց որակյալ ճանապարհ են պահանջում։ Հոսերը կդրտած, խորացրած, ուտես թողած։ Եվ հրաձիգները Եվրոպայի առաջնությունից վերադարձել են աննախադեպ արդյունքով։ Եվ այսպես Հայաստանն ահազանգում է Ադրբեջանի նոր հարձակման վտանգի մասին եւ դիմում Բաքվին խաղաղության պայմանագրի շուրջ անհապաղ բանակցություն սկսելու կոչով։ Առաջարկը Երևանը հասցրել է նաեւ միջազգային ատյաններ։ Խորհրդարանի նախագահ ՆԱՊՀ անդամ երկրների պատվիրակությունների, այդ թվում Ադրբեջանի Միլի Մեջլիսի ղեկավարի ներկայությամբ Բաքվին մեղադրել է Արցախում սադրանքների դիմելու համար եւ հորդորել վերադառնալ բանակցային սեղանի շուրջ։ Իսկ խորհրդարանական ընդդիմությունն Ադրբեջանի հետ խաղաղ դաշինք կնքելու հարցում պատրանքներ չունի։ Նրանց կարծիքով խաղաղությունը չեն մուրում։ Ադրբեջանը հող է նախապատրաստում Լեռնային Ղարաբաղի ուղղությամբ նոր սադրանքներ եւ հարձակում սկսելու համար, հայտարարում է Հայաստանի անվտանգության խորհուրդը։ Երևանը Բաքվին առաջարկում է անհապաղ բանակցություն սկսել համապարփակ խաղաղության պայմանագրի շուրջ։ Այս առաջարկը ԱՊՀ միջխորհրդարանական վեհաժողովի 30-ամյակի նվիրված հանդիսավոր միջոցառմանը հնչեցրել է նաեւ ազգային ժողովի նախագահը իր ադրբեջանցի գործընկերոջ ներկայությամբ։ Армения придает важность нормальным отношениям с соседними государствами. Հայաստանը կարևորում է հարևան պետությունների հետ նորմալ հարաբերությունները։ Մենք պատրաստ ենք երկխոսության, որը պետք է հանգեցնի տարածաշրջանում տևական խաղաղության հաստատմանը։ Այդ պատճառով հաստատելով նախկինում ձևակերպված դիրքորոշումը, առաջարկում ենք Ադրբեջանին անհապաղ բանակցություններ սկսել խաղաղության պայմանագրի կնքման շուրջ։ Հայկական կողմն ակնկալում է, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի խաղաղապահ զորախումբը գործնական քայլեր կձեռնարկի իրավիճակի կարգավորման եւ նոր զոհերի ու մարտական գործողությունների կանխման համար, եւ ադրբեջանական ուժերը կվերադարձնի մարտի 23-ի դիրքեր։ Հայտարարել է ազգային ժողովի նախագահը, նկատելով, որ իրավիճակը Լեռնային Ղարաբաղում շատ լարված է։ Ադրբեջանի խորհրդարանի նախագահը եւս հայտարարում է, որ իրենք խաղաղության կողմնակից են եւ կատարում են նոյեմբերի 9-ի հայտարարության բոլոր կետերը։ Необходимо, чтобы Армения проявила конструктивный подход и Անդրաժեշտ է, որպեսզի Հայաստանը կառուցողական լինի եւ հարաբերությունների կարգավորման գնա, հաշվի առնելով տարածքային ամբողջականության ճանաչումը, միջազգային սահմանների անձեռն մխելիությունը, տնտեսական ու տրանսպորտային կապերի վերականգնումը։ Դա խաղաղության հասնելու միակ իրատեսական ճանապարհն է։ Մեկնաբանելով անվտանգության խորհրդի հայտարարությունը, Հայաստան խմբակցության պատգամավորը հույս է հայտնում, որ վերջապես իշխանությունը հասկացել է այն, ինչի մասին ընդդիմությունը խոսում է 1.5 տարի, իսկ իրենք հայտարարում էին, որ նոյեմբերի 9-ի հայտարարության պատերազմը ոչ թե ավարտվել, այլ թևակոխել է մեկ այլ փուլ։ Սադրանքները որևէ վարքյան չեն վերջացել։ Սկսենք հիշենք դեկտեմբերի կեսերին Խծաբերդի եւ Հինթաղերի վրա արձակումը, այնուհետեւ մայիսին մխրճում Հայաստանի տարածք, նոյեմբերին մխրճում Հայաստանի տարածք, Գորիս-Կապան ճանապարհի անհասկանալի հանձնումը Ադրբեջանին, ներքին հանդում են հայտնվել վերջ մի քանի օր առաջ։ Խաղաղության պայմանագիրը լուծման ամրագրումն է, իսկ լուծումն ըստ ընդդիմադիր պատգամավորի Արցախի անկախության եւ տարածքային ամբողջականության ճանաչումն է։ Ադրբեջանն ասում է, Արցախի հարցը ընդհանրապես չի դիտարկում, սահմանազատման ու սահմանագծման մասին է խոսում, իսկ ինքն պատասխանը հստակ է։ Սահմանազատում, սահմանագծում դրանք բոլորը ազանցյալ խնդիրներ են։ Հիմնական խնդիրը դա Արցախի կարգավիճակն է, որպես անկախ հանրապետություն, անկախ հանրապետություն եւ Արցախի տարածքային ամբողջականությունը։ Եթե դա ճանաչվի, ես որևէ խոչընդոտ անձամբ չեմ տեսնում։
Անվտանգության խորհրդի հայտարարության մեջ ուղղակի արձանագրվել է այն, ինչ տեղի է ունենում ամիսներ շարունակ, կարծում է պատիվ ունեմ խմբակցության քարտուղարը։ Նկարագրել ադրբեջանական կողմի վայրագությունները ու հետո ասել մենք գնում ենք խաղաղության, դա մազոխիզմի ունիկալ դրսևորում է։ Երկրագնդի վրա չկա որևէ բանական էակ, որ խաղաղություն չցանկանա, սակայն պետք չէ լինել խաղաղություն մուրացողի կարգավիճակում։ Այդպիսի խաղաղությունը փխրուն է։ Գիտեք, ես չեմ կարող հիմա ասել խաղաղության պայմանագրի կնքման գործընթացը ինչքան կտևի, եթե հակառակորդը ինչ ուզի տան, օրեր կտևի։ Իշխող խմբակցության պատգամավոր Արմեն Խաչատրյանը կարծում է, որ խաղաղության օրակարգի շուրջ բանակցությունները պետք է ակտիվանան։ Ինչպես տեսնում ենք, Ադրբեջանը ժամանակային առումով ինչ-որ մի պահի ցույց է տալիս, որ ինքը ցանկանում է այդ խաղաղության հաստատումը, և սակայն պահերին գալիս, որ դրժում է հենց իր հայտարարությունները և լրիվ հակառակ գործողությունների է դիմում։ Սա այս պայմանավորվում է աշխարհակահաղական զարգացումներով, և Ադրբեջանը երբեք բաց չի թողում հարմար պահը ինչ-որ կորզի, ինչ-որ բան կորզելու և ինչ-որ դիրքային կամ մարտավարական առավելություններ ունենալու։ Կառավարության ծրագրում գրված է, Հայաստանն է Արցախի անվտանգության երաշխավորը, ինչ է անում մեր երկիրն այդ ուղությամբ։ Նոյեմբերի 9-ից հետո անվտանգության երաշխավորը խաղաղապահ զորքերն են։ Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորը խաղաղապահ զորքերն են ըստ համաձայնագրի։ Դա համաձայնագրով ֆիքսված է, բայց գլոբալ առումով իհարկե Հայաստանի Հանրապետությունը Արցախի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության երաշխավորն է, դա միշտ եղել է, կլինի։ Խաչատրյանը շարունակում է, որևէ կերպ հնարավոր չէ պատկերացնել, որ Հայաստանը գլխավոր երաշխավորի դերը կտա ուրիշի։ Իզաբելլա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Ադրբեջանական զորքերը շարունակում են մնալ Քարագլխի Փարուխին հարակից հատվածում ամրացված նույն հենակետերում։ Մինչև առավոտյան 10 առաջնագծի երկայնքով հրադադարի էական խախտում չի գրանցվել, իրադրությունը մնացել է լարված մարմնամ որոշակի դրական միտմամբ։ Նախորդային խաղաղապահ զորախմբի հրամանատարությունը ռեզերվից հավելյալ ուժեր է առաջկաշել ադրբեջանական զորքերի հետագա առաջխաղացումն արգելափակելու համար։ Արցախի պետնախարարը հայտնել է, որ Խրամորթի ու Փարուխի մոտ 200 բնակչի տարհանումից հետո հանձնարարել է գնահատել նրանց կարիքները։ Տարհանված ընտանիքներին կաջակցի Կարմիր Խաչը, կարիքի դեպքում նաև կառավարությունը։ Բացի այդ, հանձնարարվել է կարիքավորներին ապահովել ժամանակավոր կացարաններով կազմակերպել երեխաների կրթությունը։ Արցախի նախագահ պաշտպանության բանակի հրամկազմի և ուժային մյուս կառույցների պատասխանատուների հետ աշխատանքային խորհրդակցություն է անցկացրել։ Արայիկ Հարությունյանն ասել է, որ հատկապես վերջին օրերին Արցախի բնակավայրերի ու խաղաղ բնակչության նկատմամբ Ադրբեջանի ագրեսիան պայմանավորված է առաջին հերթին արտաքին քաղաքական գործընթացներով։ Ներկայացվել են այն աշխատանքները, որոնք Արցախի իշխանությունն անում է իրավիճակը կայունացնելու, ադրբեջանական զորքերին ելման դիրքեր վերադարձնելու ուղղությամբ։ Մեր երկիրը Ռուսաստանից տարեկան ներմուծում է ավելի քան 2 միլիարդ խորանարդ մետր բնական գազ։ Փորձագետները խոսել են տնտեսական հետևանքների մասին, նշել, որ ռուսական գազը ռուբլով գնելը հնարավորություն կտա ավելի լավ պաշտպանվել արտաքին աշխարհի ցնցումներից։ Հայաստանը քննարկում է ռուսական գազը ռուբլով գնելու տարբերակը։ Ըստ կառավարության, կապույտ վառելիքը ռուսական արժույթով գնելը անհրաժեշտ և ձեռնտու կլինի Հայաստանին, զարգացում կապահովի տնտեսության համար։ Հայաստանը Ռուսաստանից տարեկան ներմուծում է ավելի քան 2 միլիարդ խորանարդ մետր բնական գազ։ Սահմանին Գազպրոմ Արմենիային այն վաճառվում է 1000 խորանարդ մետրը $165. Էներգետիկ հարցերով փորձագետի կարծիքով վաղ է խոսել գազը ռուսական արժույթով գնելու տնտեսական հետևանքների մասին, քանի որ գնագոյացման համակարգը դեռևս հայտնի չէ։ Պետք է Մոսկվան ներկայացնի, թե իրենք ոնց են այդ համակարգը կազմելու, արդյոք դա համատելու են, ասենք թե դոլարային գնի, եթե համատելու են դոլարային գնի, դա առանձնապես ոչ մի բան չի փոխվի։ Եթե ոչինչ որ գնագոյացման նոր համակարգ են մցնելու, այդ դեպքում շատ հնարավոր է, բայց լավ կլինի, վատ կլինի, սա ոչինչ չգիտի։ Մեր տնտեսության մեջ ռուբլի կա ու դա կարող ենք օգտագործել ռուսական գազի դիմաց վճարելու համար։ Սա նաև հնարավորություն կտա դիվերսիֆիկացնել արտաքին առևտուրը։ Տնտեսագետ Սուրեն Պարսյանի կարծիքով ռուսական գազը ռուբլով գնելը հնարավորություն կտա արտաքին աշխարհի ցնցումներից ավելի լավ պաշտպանվել։ Հայաստանի համար երկար ժամկետում հետաքրքիր կարող է լինել ռուբլով պայմանագրի կնքումը ու վճարումը։ Դա չի կարող մեծ ազդեցություն թողնել այս պահին գազի գնի վրա։ Բայց ապագայում ռուսական ռուբլու հնարավոր արժեզրկումը կարող է նպաստել մեր ներքին շուկայում գների փոփոխության, մեր արտաքին առևտրաշրջանառության
zgali masă իրականացվում է դոլարով եւ սա թույլ կտա նվազեցնել դոլարից կամ եվրոից մեր կախվածությունը։ Հայաստանը տարիներ շարունակ հետաքրքրված է եղել ռուբլով պայմանագիր կնքելու հարցում։ Փորձագետների կարծիքով հիմա հնարավորությունից պետք է օգտվել։ Հաշվի առնելով աշխարհաքաղաքական զարգացումները, հավանական է, որ այժմ Ռուսաստանը Հայաստանի հետ կկարողանա համաձայնեցնել գազի ռուբլով վաճառքը։ Ես համաձայնեցնում եմ ԵԱՏՄ-ում համակարգում վաղթե ուշ անցնելու ենք ռուբլով առևտրի։ Դա հնարավորություն կտա մեզ շատ ավելի էժան, քան միջազգային նավթի եւ գազն է, այդ ավելի էժան գներով այդ ամենը վերցնի։ Բայց դրա համար մենք պետք է հրաժարվենք դոլարից, անցնենք ռուբլով առևտրի։ Եթե այս համակարգը աշխատի, սկզբունքորեն ստեղ կան շատ դրական պարագաներ հենց Հայաստանի համար, եթե մենք օրինակ ներ ռուսական գներով սկսենք գազ առնել Ռուսաստանից կամ բենզին։ Եվրոպայում սպառվող գազի գրեթե 40%-ը հենց Ռուսաստանն է վաճառում։ Եվրոպան սակայն մերժում է ռուսական գազի դիմաց ռուբլով վճարելու պահանջը։ Ռուսական կողմը հայտնել է, որ հրաժարումը կհանգեցնի գազի մատակարարման դադարեցման։ Փորձագետները կարծում են, այս քայլով Մոսկվան փորձում է կայունացնել սանկցիաների պատճառով արժեզրկված ռուբլին, իսկ Եվրոպան վտանգում է տնտեսությունը։ Շատ մտածելու տեղ ունի եվրոպական երկրները, քանի որ եթե գազը դադարեց, նրանց տնտեսության մի քանի ճյուղեր դադարելու են, կամ իրենց տնտեսությունը դառնա ոչ մրցունակ։ Ռուսական կողմը կարող է մի քանի տարվա ընթացքում իր գազի արտահանումը ուղղորդել դեպի Չինաստան, իսկ Եվրոմիության երկրները այս պահին ոչ նախանձելի վիճակում են գտնվում։ Եվ Ռուսաստանը եւ Եվրոպայի համար այս սանկցիոն պատերազմը շատ ծանր է նստելու։ Բացի դրանից էլ ես համոզված եմ, որ ուզած չուզած մեկը գազ պետք է առնեն։ Գազի այլ ընտրանք, ռուսական գազին այլ ընտրանք չկա։ Պատժամիջոցների պայքարը դաժան է լինելու հարցի լուծումը գուցե եւ տարիներ տևի։ Տնտեսագետները նշում են, ցնցումների ալիքները դեռ գալիս են Հայաստան, հնարավոր է երկրի տնտեսական վիճակը ավելի վատթարանա։ Հեռանկարում Հայաստանը բախվելու է լուրջ մարտահրավերների։ Էսթեր Մեսրոպյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Այժմ այն մասին, թե ինչ է դիտելու թողարկման երկրորդ հատվածում։ Գյուղատնտեսական նոր տարին հին խնդիրներով, այգեկում ջրի հարցը դեռ լուծված չէ։ Ոչ մի գիծ սարքած չի։ Ջրային գծերը, որ գալիս է հասնի մեզ, չկա։ Հոսերն ու վատ ասֆալտը վթարների ու մեքենաների խափանման պատճառ, վարորդները հարկերի դիմաց որակյալ ճանապար են պահանջում։ Հոսերը կդրտած, խորացրած, ուտես թողած։ Եվ հրաձիգները Եվրոպայի առաջնությունից վերադարձել են աննախադեպ արդյունքով։ Այլ թեմաներ. Քրիստոսի մոնումենտալ արձան համալիրի մրցութային հանձնախումբը հայտարարություն է տարածել։ Նշվում է, որ հանձնախումբն ամփոփել է մրցութային առաջին փուլը, հնարավորություն տալով 21 հեղինակներին մեկ ամսյա ժամանակահատվածում լրամշակել աշխատանքները։ Հանձնախումբը հանրային դիսկուրսը համարում է կայացած, քանզի առ այսօր շարունակում է ստանալ հարյուրավոր առաջարկներ Հայաստանից, Սփյուռքից և Արցախից ճարտարապետական լուծումների, տեղադրման վայրի և այլ հարցերի վերաբերյալ։ Հանձնախումբը հայ առաքելական եկեղեցու դիրքորոշումը համարում է շատ կարևոր և գնահատելի, միևնույն ժամանակ վերահաստատում, որ արձան համալիրը ճարտարապետական կոթող է, որը նպատակ ունի դառնալ միաբանության խորհրդանիշ ոչ միայն հայ ժողովրդի, այլև ամբողջ աշխարհի համար։ Մոնումենտալ կոթողը մեծ ներուժ ունի դառնալու առաջին քրիստոնյա պետության այցեքարտն աշխարհում ու մեծ թվով զբոսաշրջիկներ ներգրավել։ Կրկին շնորհակալություն եք հայտնում գաղափարի աջակիցների և լիահույս ենք, որ այս առաքելության մեջ միաբանենք։ Այսօրվանից Հայաստանում կլիմայական գարուն է, առաջիկա օրերին որոշ մարզերում ջերմաստիճանը կհասնի 32 նիշի։ Եղանակի տաքացմանը զուգահեռ դաշտերում եւ այգիներում նոր թափ են առնում գյուղատնտեսական աշխատանքները։ Գարունը գյուղացիների համար նաեւ խնդիրներ է բերել։ Բավարար ջուր չկա, հողերն էլ ամայանում են։ Այս թեպը ես հաստության առնված 2 կիլո պիտի խաղող տար։ Այսա։ Բայց ընդհանրապես ստեղից մի ողկուս, երկու ողկուս, երկու հատ էլ տեսել իրան փոխարինող, ահա բրծա։ Ինչ սպասեմ ես այս այգուց։ Արմավիրի այգեգ գյուղում գարնան հետ գյուղացիների խնդիրներն են զարթնել։ Պարոն Հրանտի խաղողի այգիները ջրելու ժամանակն է մոտենում, առատ ջրի հույս չկա։ Արկադա ջուր երբեք ժամանակին չենք ստանում։ Մայիսի կեսերին նոր մենք արկադա ջուր, այնինչ ապրիլի կեսերին պետք է ստացվի։ Ես նվազ վազերից ինչ ուզենում, ամբողջությամ թողել եմ, անեմ մոռացել եմ, նվազ, ես ինչ պտի անի։ Առաջվա օրենքով կապ անում պրսում էինք,
Arcata jure în talis. Pai zi m-am încep talis, în arten escanerat, uci așhatum normal, m-încep ce încep. Arcata jure șut în talis. Խաղողի վազերը փարթամ չեն, որովհետև ժամանակին բավարար ջուր չեն ստանում։ Տարին 7-8 անգամ խաղողն առատ ջուր է ուզում։ Մենք ջրում ենք 5 անգամ հազիվ, 4 անգամ, 5 անգամ։ Գյուղի դաշտերը գնալով ամայանում են։ Այսինքն նայեմ եք, այս տարածքները լրիվ մի հատ Բուրաստան է, իսկ հիմա սա ամայությունն է, ջրի պատճառով։ Հետո ասում են գյուղացին հեռացավ հողից։ Ոնց հեռա։ Հիմա ես էլ եմ հեռան։ Այս տարածքը տեսնում եք 10 շար քանդել եմ։ Կարող է եւ 10-ն էլ քանդեմ։ Հարևան այգում Տիկին Լյուդմիլայի ծիրանի ծառերն են։ Ծիրանն էլ պակաս ջուր չի ուզում։ Ասում են օրերով քարքարոտ դաշտերը խնամել են, քարերը հավաքել, որ ծառեր տնկեն բերք կստանան, բայց բերքն աչքերի առաջ չորանում է, ծառերի վրա չի դառնում։ Ոչ մի գիծ սարկաշի։ Ջրային գծերը, որ գալիս է հասնի մեզ, չկա, բոլորը ջարդված, այս ինչ ստացել ենք այս հողերը, այս վիճակում է, այսինքն ինչ եղել է պետականորեն դրված է եղել, սարքված է եղել, ջրել ենք, ու հիմա մենք առնում ենք այն շլանգներից, վերը մենք մի թեթև կպցնում ենք, ջրում ենք, բայց դա արևը փչացնում է, նորից ենք այդ հմառնում։ Որ ծառերը չչորանան, ստիպված որտեղից հնարավոր է գյուղացիները ջուր են բերում, հողը մի քիչ թրջում։ Խմելու ջրից ենք բերում, ամեն ինչից, ինչ որ կարում ենք, որտեղ որ կարում ենք ճարենք։ Գիշերն են տալիս մեզ մենակ ջուր։ Ցերեկը ջրերը գնում է, ասենք, մեծ մասշտաբով ունեցողներին։ Մինչև առավոտ 8-ը արդեն կդրմեն, մյուս օրը նորից քշերը։ Ծիրանենիներն արդեն ողբոջած են, ինչպես է ազդել ցուրտ մարտը բերքի վրա, գյուղացիները դեռ չգիտեն։ Ծաղիկները բացվեն, կերևա։ Հերմին Ղարիբյան, Երևան, Ղամբարյան, Էպիկենտրոն։ Փոսերն ու վատ ասֆալտը վթարների ու մեքենաների խափանման պատճառ են դառնում։ Վարորդները հարկերի դիմաց որակյալ ճանապարհ են պահանջում։ Քաղաքապետարանից հայտնում են, որ խնդիրն իրենց ուշադրության կենտրոնում է, փոսալցման աշխատանքները շարունակվում են, առաջիկա 10 օրյակում արդյունքը տեսանելի կլինի։ Ավելին, որոշ փողոցներ ամբողջովին կասֆալտապատվեն։ Երևանի փոսերն իսկական գլխացավանք են դարձել վարորդների համար։ Խրամաթիշեցնող փոսերը, անորակ ասֆալտը դժգոհության մշտական առիթ են։ Քաղաքացիները մեքենայի շահագործման համար վճարվող հարկերի դիմաց պահանջում են որակյալ ճանապարհներ։ Հենց հիմա էլ ողջ քաղաքում փոսերը կդրտած, խորացրած, ուտես թողած։ Հնահավոր վիճակ է։ Մանավանդ ասենք իմ ճանապարհի վրա, ջրվեժ զորախփյուր ճանապարհի վրա, երևի արդեն մի ամիս է փոսեր կան, որ սկիտիրությունը չեն անում։ Երթևեկելի հատվածի խոր փոսերը դժվարություններ են առաջացնում վարորդների համար, վթարային իրավիճակներից միջև ընթացային մասերի խափանում։ Ուրիշ ժամանակ տարին մեկ ենք պերեդոկ փոխում, հիմա ամիս երկու ամիսն ու մեկ պերեդոկի վրա գործ ես անում։ Սա վարորդներն է դժգոհ են, ավտոները փչանում է, ցեխած մոտոր են անել տալիս, ավտոները փչանում է, բայց որ ցեխած մոտոր չանես, բռնեն կտուգան են, չէ՞։ Ասֆալտապատման աշխատանքներն ամեն տարի կրկնելը քաղաքապետարանի շինվարչության պետի տեղակալը բնական գործընթաց է համարում։ Եղանակի տաքացումով պայմանավորված աշխատանքները մեծ թափով սկսվել են բոլոր վարչական շրջաններում։ Ինչու մենակ պատճառը բերենք ասֆալտի որակը։ Եղանակային պայմանների ձեռնելով դա ոչ միայն Երևանում, ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում է ընդունված, որ ասֆալտը տարեց տարի իր մաշումը, քայքայումը պետք է վերանորոգման աշխատանքներ պետք է կատարեն։ Կա վերանորոգման աշխատանքների համատարած ասֆալտում, կա հոսային նորոգման աշխատանք։ Իսկ ով է պատասխանատու քանդաշ ճանապարհների պատճառով տեղի ունեցած վթարների համար, պետք է լինել զգոն եւ զգույշ, պատասխանում է քաղաքապետարանը։ Փոստներ գտնեն Երևան քաղաքի հաշվի շրջում, մենք կարող ենք արդեն ասել, որ պատասխանատուն Երևանի քաղաքապետարանն է, բայց Երևանի քաղաքապետարանը, երբ որ ծում է ասֆալտապատման աշխատանքները, Երևանի կայքով եւ դրատովական միջոցներով տեղակ ենք բանում մեր վարորդներին, ժողովրդին, որ Երևան քաղաքի ծրագրով քաղաքապետարանը սկսել են ասֆալտապատման աշխատանքները, որդորում են որ զգուշ լինել, որդորում ենք, որ արագության երազանցով չլինի։ 2022-ին ճանապարհների բարեկարգման բյուջեն 1 միլիարդ 900 միլիոն դրամ է։ Քաղաքապետարանը հավաստիացնում է, փոսալցման աշխատանքները մոտ 10 օր անց կավարտվեն։ Արաջիկայում Երևանում ասֆալտապատման աշխատանքների ծավալը կմեծանա։ Սարգիս Խաչատրյան, Սիմիկ Մայլյան, Երևան, Ղամբարյան, Էպիկենտրոն։
Հրաձգության Հայաստանի հավաքականը վերադարձել է հայրենիք, մեր ընտրանին փայլուն ելույթ է ունեցել Նորվեգիայում անցկացված Եվրոպայի առաջնությունում, նվաճելով 10 մեդալ, որից 7-ը ոսկե։ Սվարթնոց օդանավակայանում մեր մարզիկներին դիմավորել են մարզաշխարհի պատասխանատուներն ու բազմաթիվ երկրպագուներ։ Զվարթնոց օդանավակայանում կրկին մարզական երուզեր է. 7 ոսկե, 3 արծաթե մեդալով եւ թիմային առաջին տեղով Հայաստանի հրաձգության հավաքականն աննախադեպ արդյունքով է վերադառնում Եվրոպայի առաջնությունից։ Այսպիսի ցուցանիշ չէր եղել անգամ խորհրդային Հայաստանում։ Օդանավակայանում մեր մարզիկներին դիմավորելու եկած ՀԱՕ գլխավոր քարտուղար Հրաչյա Ռոստոմյանն ու հրաձգության ֆեդերացիայի նախագահը նշում են, որ սա համատեղ քրտնաջան ու հետևողական աշխատանքի պտուղն է։ Այս ֆեդերացիան Եվ հրաձգության մարզաձևը մեր ՀԱՕ նախագահի ամենօրյա ուշադրության կենտրոնում է, որտեղ մենք ենք լավ հասկանում, թե ինչքան կարևոր է հենց հրաձգության առարկան եւ ոչ միայն բարձր արդյունքները, այլ նաեւ մասսայականությունը ապահովելը եւ այդ իսկ պատճառով ամեն անգամ փորձում ենք ընդլայնել աշխարհագրությունը Հայաստանում։ Եթե նախկինում մենակ մի դպրոց ունեինք, հիմա մի քանի դպրոց ավելացել են եւ ինքներդ եք տեսնում, որ բացի մասսայականությունը արդեն եկել են բարձր արդյունքները։ Եվ այս կարգի մրցաշարերում ունենալ նմանատիպ արդյունքներ, բնականա դա հույս է ներշնչում, որ հետագայում կունենանք էլ ավելի բարձր արդյունքներ արդեն աշխարհի առաջնությունում եւ օլիմպիական խաղերում, եւ միևնույն ժամանակ սա ապացույց է, որ եւ օլիմպիական կոմիտեն եւ ֆեդերացիան եւ նախարարությունը համատեղ տվել մարզաձևում իրենց ազդեցությունը մեծ է եւ կարողանում են արձանագրել մեծ արդյունքներ։ Ընդհանուր հրաձգության լավ ընտանիքի աշխատանքի արդյունքը։ Մեր մոտ աշխատում են բոլորը եւ աշխատում են մի ընտանիքի պես։ Եվ դրա արդյունքներն էլ երևար փարփասու երևում է։ Եվրոպայի առաջնությունում մենք ունեցանք 3 չեմպիոն, 2 ոսկե եւ 1 արծաթե մեդալ նվաճեց մեծահասակների պայքարում հանդես եկող Լիլիթ Մկրտչյանը։ Երիտասարդների մրցակցությունում ելույթ ունեցող Գորխա Չատրյանն ու Գոհար Հարությունյանը նվաճեցին 3-ական ոսկե մեդալ, ընդ որում այդ ոսկիներից մեկը մեծահասակների միքս վարժությունում էր։ Շատ պատրաստված են կանաց Եվրոպայի առաջնությանը, քրտնաջան աշխատանքներով պարապում ենք ու կարողացանք մեզ այնտեղ լավ դարձևորել։ Հələ չեմ հասկանում ի՞նչ է կատարվել։ Ուղղակի կասեմ, որ չեմ արել այն ինչ որ կարայի, այսինքն հետագայում սպասեք ավելին, որովհետև այս գերազանց արդյունք չէր։ Հա, մեդալեր, բայց գերազանց չէր։ Ինքը հետո աշխարհի առաջնությանը ես իմ գերազանց արդյունքը ցույց կտամ։ Երիտասարդների մեջ եմ պայքարել, 2 ոսկին այդպես եմ նվաճել, իսկ արդեն 3-րդ պայքարս մեծահասակների դեմ էր, այդ թվում նաև Լիլիթի, ով իմ լավ ընկերն է եւ նաև լավ մրցակիցը։ Հայաստանի հավաքականի կազմում 2 արծաթե մեդալ են նվաճել Արուսյա Գրիգորյանը, իսկ Հովանես Մարկարյանը Եվրոպայի փոխ-չեմպիոն է դարձել թիմային միքսում։ Ընդ որում ուրախալին այն է, որ մեր մարզիկները գրավել էին պատվոհարթակը։ Թե ով է առաջինը կամ երկրորդը, արդեն կարևոր չէ։ Շատ լավ զգացողություն, երբ որ պատվոհարթակին 2 հայ է, ուղղակի չես կարող արդեն ճիշտ գնահատել արժե, թե որտեղն է ավելի լավ, առաջին թե երկրորդ։ Մրցումները բավականին բարդ էին, մրցակիցները բավականին ուժեղ էին, կային լավ մրցակիցներ, բայց կարող է ավելին անել։ Մի փոքր արդյունքը շիգոհացրեց ինձ, կարայի ավելի բարձր հորիզոնական գրավել։ Հավաքականի գլխավոր մարզիչ Սերյան Նիկողոսյանը այս նվաճումներում մեծ է համարում նաև հրաձիգների անհատական մարզիչների դերը։ Մարզիչների աշխատանքի շնորհ։ 7 ոսկե մեդալ, 1 3 արծաթե մեդալ վաստակել այդ խաղոպարչի։ Հայ հրաձիգների հաջորդ կարևոր ստուգատեսն արդեն օգոստոսին կայանալիք աշխարհի առաջնությունն է։ Մեր մարզիկներին այստեղ համարելու են ֆավորիտ։ Արամ Մանուկյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Սպորտից այսքանը, Էմա։ Շնորհակալ եմ, Արամ։ Եվ վերջում աջապնյակ վարչական շրջանում վաղը սպասվող վթարային ջրանջատման մասին։ Վեոլիա ջուր ընկերությունը տեղեկացնում է իր հաճախորդներին եւ սպառողներին, որ վթարի վերացման աշխատանքներով պայմանավորված մարտի 30-ին ժամը 9:30-ից 20-ը կդադարեցվի Երևանի աջապնյակ վարչական շրջանի Բաշինջաղյան փողոցի 188-192-196-198 եւ Բաշինջաղյան երկրորդ նրբանցքի 6-8-10-12 Մազմանյան փողոցի 5 կոտորակ 1 համարների համար 185 եւ 188 դպրոցների ջրամատակարարումը։ Ընկերությունը հայցում է սպառողների ներողամուտ ությունը պատճառված անհանգստության եւ կանխավ շնորհակալություն հայտնում ըմբռնման համար։ Այսքանը սա էպիկենտրոնի հիմնական թողարկումն էր, մենք դարձյալ եթերում կլինենք 21:30-ին։